Ողջույն հարգելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Եռաբլուրում, այսօր Հայաստանի անկախության օրն է, բայց ցավոք սրտի տոնական տրամադրություն չկա, որովհետև Հայաստանի օրվա իշխանությունները մեզանից գողացել են գրեթե բոլոր պետական տոները, գողացել են սեպտեմբեր 2-ը, գողացել են մայիսի 9-ը, ցանկանում են գողանալ եւ վերջնականապես փակել թեման հունվարի 28-ի հետ կապված եւ ցանկանում են գողանալ նաեւ օգոստոսի 23-ը եւ սեպտեմբերի 21-ը։ Մենք այս ամենը պետք է թույլ չտանք։ Եռաբլուրում առաջին հերթին հանգչում են մեր այն քույրերն ու եղբայրները, ովքեր կռվել են հանուն Հայաստանի անկախության, և նրանց գործը մենք պարտավոր ենք շարունակել։ Կարծում եմ, որ քաղաքական փոփոխությունները սուր անհրաժեշտություն են, և հանուն անկախության համար մղվող պայքարը պետք է հաղթական ավարտ ունենա։ Այսքանը։